Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ, ես բոլորիդ եմ դիմում, որովհետև այն ինչի մասին որ հիմա խոսելու եմ, վաղ թե ուշ գալու է բոլորիդ դռներում չոքի, սա իմ այս տեսակ դիմելու ձև առաջի անգամն է, որ ես օգտվում եմ ու որոշել եմ այս ձևաչափով դիմեմ բոլորիդ։ Ես սրան չէի գնա, բայց հասկացա, որ ես ինքս ինձ չեմ կարող դավաճանել, իմ ներսը հիմա եռում է որպես հայ, որպես մարդ, որովհետև իմ հպարտությունն են գողացել, ու առավել ևս շուտով մարտի 30-ին ուզում եմ գողանալ մի քաղաքի հպարտություն, հպարտություն բառը այդ քաղաքի համար եղել է խորհրդանիշ, դա Գյումրին, Լենինականն է, որովհետև ես ուզում եմ դիմեմ և գյումրեցիներին, և լենինականցիներին, որովհետև վերջերս մի քանի դեպք իմ հետ կատարվեց, երբ որ ասում եմ գյումրեցի, ասում է, չէ, ես լենինականցի եմ։ Այսինքն կա լենինականցու և գյումրեցու տեսակներ։ Այսինքն Շիրակ աշխարհի այդ մարդիկ իրանց բաժանել, որովհետև մարդ ապրել լենինական այդ ժամանակաշրջանի մեջ ինքը իրան լենինականցի համար, հիմա գյումրեցի, հիմա դա կարևոր չի, դրա մասին չեմ ուզում խոսեմ։ Ուզում խոսեմ մարտի 30-ին տեղի ունենալիք ընտրությունների մասին։ Գյումրին ունի 9 թեկնածու, 9 էլ գյումրեցի են։ Բայց ես զարմանում եմ մի բանի վրա, ոնց կարելի է Գյումրիում ՔՊ-ն հաղթի։ ՔՊ։ ՔՊ ասելիս ձեռքերս թուլանում են, ՔՊ ասելիս ուղեղս մթագնում է, ու վաղ թե ուշ, երբ որ ՔՊ-ն գա ղեկավարության ու ընդհանրապես Գյումրիում ինքը տեղ ունենա, բոլորիս ուղեղն են մթագնելու, որովհետև այս մարդիկ 7 տարի շարունակ ոչ մի բան չեն արել։ Ինքը շատ խնդալու է իմ համար, 7 տարի ղեկավարում են այս երկիրը, Գյումրու համար ոչ մի բան չեն արել, սրանց նախկիններն էլ մի բան չեն արել։ Այսօր իրանք այն օրը գնացել էին իրանց ամբողջ կազմով, գնացել էին Գյումրի, անունը դրել էին դրամահավաք։ Ոնց կարելի է Գյումրու համար ոչ մի բան չանես, բայց գնաս դրամահավաք, լուրջ եք ասում, իսկ մեր հրաշք վարչապետի ելույթը լսեցիք, դա վարչապետի ելույթ էր, դա իմ անձնական կարծիքն է, ես երբ որ լսում եի, ես նեղվում էի։ Այդ ինչ մտածելակերպ է, այդ ինչ դիմելու ձև է, այդ ինչ կոպեկ առ կոպեկ, Range Rover, Range Rover, էսա իրա, էս այդքանն ա իրա այդ ժողովրդին դիմելու որակը, ես չեմ հասկանում։ Այդ ինչ, ոնց է կարողանում ինքը ժողովրդի հետ խոսալ, ինչի մասին է խոսում, իրանք 7 տարի ղեկավարության գլխին են, իրանց մի երգը մի բան է, նախկիններ։ 7 տարի իրանք խոսել են նախկինների մասին։ Նախկիններից բացի այս երկրի համար ոչ մի բան չեն արել, նախկիններին քլնգելով, ես հիմա նախկիններին չեմ ուզում դեմ, նախկիններն էլ մի բան չեն, իրանց էլ չեմ ուզում գան։ 9 թեկնածու, բայց հիմա մի բան եմ առաջարկում, մենք ունենք գինյալի քաղաքապետի թեկնածու, որը հիմա ապրում ու բնակվում է Երևանի Միացյալ Նահանգներում, ինքը կարող է դասախոսություններ կարդալ այս նոր ապագա մեր ղեկավարների համար, դա Տիգրան Ավինյանն է, կարելի էր մի երեք օր տանել, այդ մարդը դասախոսություններ կանցկացներ, ոնց կարելի էր քանդված եկեղեցու տեղը, ասենք, կարելի էր սարքել բան, ասենք, լավ հյուրանոցային համալիր կամ բարձրահարկ շենք, Տիգրան Ավինյանը կարող էր դա մատուցել, կարող էր դա ուղղություն ցույց տալ, բայց փառք Աստծո, քանդված եկեղեցու տեղը այսօր եկեղեցի վերականգնվեց ու գյումրեցու հավատքը մեկ անգամ ևս վերածնվեց։ Հայրենակիցներ, գյումրեցիներ, այսօր պարոն Փաշինյանը ու ընդհանրապես ԿՊ-ականները մի հատ մեծ սեպ են խրել ժողովրդի ու եկեղեցու արանք։ Դուք պատկերացնում եք, մեզ կտրել են մեր եկեղեցուց։ Դա ամենաահավոր բանն է, ու այն ազգը, որը կտրվում է եկեղեցուց, այդ ազգը ապագա չունի։ Այս մարդկանց հետագա պլաններն է։ Ոնց կարելի է իմ հավատքին կպնել։ Դուք ով եք, որ իմ հավատքին կպնեք։ Դուք ով եք, որ եկեղեցուն մերժեք։ Հիմա դուք տեսեք, եկեղեցին ձեր հետ ուզում է շփվի, թե չէ։ Այդ ինչ արհամարանք է դեպի եկեղեցին, այդ ինչ վերաբերմունք է։ Ոնց կարելի է այդ տեսակին, այդ խմբին ընտրել մեզ ղեկավար, չի կարա տենց բան լինի։ Եվ նաև ուզում եմ մի բան էլ առաջ քաշեմ, մի փաստ, ես վերջերս տեսա, որ նոր սերունդը ոտքի այլ է, եթե նոր սերունդն արդեն ոտքի է ելել։ Պարոն Փաշինյան, այսօր նոր սերունդը ձեր մերժում է։ Դուք պատկերացնում եք, դուք արդեն նոր սերունդի համար նախկիններ եք։ Հասկանում եք, նախկինները, ու ես հիմա ուզում եմ սրանքում դիմեմ նաև նոր սերնդին։ Երեխեք ջան, հալալ ա ձեզ։ Երեխեք ջան, վաղը փրկողը դուք եք։ Խնդրում եմ, հանկարծ ձեզ չկոտրեն։ Կողքներդ կանգնած եմ, ինչով կարող եմ։ Նոր սերունդ էլ եմ ասում, ամեն ինչ ձեր ձեռքում ա, նաև դիմում եմ Գյումրու նոր սերնդին, նոր երիտասարդներին, երեխեքին։ Խնդրում եմ, չծախվեք։ Այսօր իմ մտքերը հիմա խառն են, սրից այնտեղ եմ թռնում, ես ուզում եմ նաև դիմեմ մեր շատ սիրելի Սարիկին, որը ՔՊ-ի թեկնածուն է։ Սարիկ, դու թասիբով գյումրեցի էիր, քաղաքի համար ահագին բան էր արի, Գյումրին քեզ սիրում էր։ Լուրջ, դու 30 արծաթով ծախվեցիր, այդ 30 արծաթը քո համար այդքան թանկ էր։ Ես ձեզ չեմ ճանաչում, ուղղակի ձեզ հիմա դիմում եմ, ես քո մասին վատ բան չեմ ուզում ասեմ, պրոստը իմ համար ամենացավալին է, որ ծախվել եք։ Ախր գիտեմ, որ ՔՊ-ն չի անցնելու, վաղը միսով Գյումրին ոնց ես քայլելու։ Ես կարծում եմ, այդ ինը թեկնածուների մեջ կան որսեր, տղեկ, որ այսօր մենք որսի պակաս ունենք։ Ես ձեզ մի բան եմ ուզում խնդրեմ, միացեք։ Միացեք իրար, դուք ամեն ինչ կարող անեք։ ՔՊ-ն այսօր Չիբանի նման բան է, Չիբանը պիտի պայթեցվի, պիտի մաքրվի։ Այսօր եթե ՔՊ-ի ձեռը չկտրենք, այդ ձեռքը գնալու է դեպի սահմանադրություն, դա արդեն ուզում է այդտեղ հասնի։ Ու մյուս մարզերին էլ եմ ուզում դիմեմ, սիրելիներս, վաղը մյուս օր այս նույն ՔՊ-ն գալու է ձեզ մոտ, ձեր մոտ այդ ընտրությունները լինելու։ Պետք է չլինի, պետք է ՔՊ-ն չլինի։ Այն ինչ որ վաղը ամսի 30-ին սպասում է Գյումրիում, երևի դրա ամենաահավոր վիճակը ձեր մոտ էլ է սպասվելու, ձեր մոտ էլ է լինելու։ Հիշեք մի բան, ՔՊ-ն էլ պիտի չլինի, որտեղ ՔՊ-ն մեր նոր վիրուսն է, մեր նոր հիվանդությունն է, մենք այդ վիրուսից պիտի ազատվենք։ Դա մեր համար կլինի նոր սկիզբ։ Այս խոսքից հավատացեք, դա էլ եմ ասում, իմ կարծիքն է։ Ու այսօրվա կառավարությունը իմ համար աշխարհի ամենալավ դերձակն է։ Արա միշտ ինչ-որ բան, ինչ-որ մեկի վրա ինչ-որ բան ենք անում, բայց չեն կարող նույնիսկ կարել, իրancs կարասը դա բլանդ է։ Բլանդ է, ոնց են ասում, բլանդում են, չէ՞։ Էդ էլ չեք կարողանում անել։ Մխիթարյան Ռուբենին այս վերջերս տարան բան են կարել վրեն։ Այն մի Մարտուն անունը, այն մի թեկնածուն, հա, Մարտունին ինչ-որ շիբինի պահով ինչ-որ բաներ են ասում։ Դե մի ամիս առաջ Վարդան Ղուկասյանի շատ կոպիտ, ոչ մեկին չեմ ուզում բան անեմ, ուղղակի փաստն եմ արձանագրում։ Այս մարդկանց ձեռագիր են այդ, միշտ ինչ-որ մեկի վրա բան են կարում, որ իրանք առաջ գան։ Ու կարծում եմ, այս կառավարությունը, գիտեք ում ա նման, երբ որ 100 տարի առաջ սորոսական չէր, բան էր, մասոն էր, եկավ Գյումրի, անունը չեմ էլ ուզում տամ, աղու հացով թուրքին դիմավորեց, բայց այդ արեց մի հոգի չէր, մի հատ է, ինքը հատ է, այդ տեսակետ չի կարելի հոգու խոսալ, այդ դավաճանը։ Աղու հացով թուրքին դիմավորեց, բայց դուրս եկավ գյումրեցու անուն ասեց, այսօր արգումենտ են բերում գյումրեցին թուրքերին աղու հացով է դիմավորել, չէ, գյումրեցիք շուտով չթողեք այդ կրկնվի մեկ անգամ էլ այս Գյումրին, որտեղ սրանք, քանի որ Թուրքիան Գյումրիի մի քիչ մոտիկ է, սրանք որոշել են թուրքին մեկ անգամ ևս աղու հացով դիմավորեն, իրանց անունը անցնելու է գնա, բայց ելի ասել են, Գյումրեցին երկրորդ անգամ թուրքին աղու հացով դիմավորեց։ Գյումրեցին այդ մարդը չի։ Գյումրեցին թասուբ ունի, նամուս ունի, էդ էլ են ուզում ձեր ձեռից տանեն։ Տեր եղեք այդ ամեն ինչին։ Հա, էլ ինչ է ուզում ասեի։ Մի խոսքով, ՔՊ-ն մեր քայլականները դուք թողեցիք այն ժամանակ, դուք չգիտեիք մեզ ինչ էր սպասում։ Նույնիսկ երևի դրանց նորմալ ճանապարհել եք, երբ որ ուզում էին մինչև Գյումրի գալը չոչ էին անում, բայց եկան Գյումրի, որոշեցին քայլել։ Ոնց որ թե քայլեցին։ Գյումրեցի կարող է հետևներից ջուրեր եք լցրել։ Ձեզ մոտից սկսվել է, ձեր մոտ պիտի վերջանա։ Սա ամենալավ հնարավորությունն է։ Սա ոչ թե հնարավորություն, այլ մեզ շանս է տրված ՔՊ-ին հանենք մեր կյանքից, մեր ենթագիտակցությունից։ ՔՊ-ն իմ համար շուշաթուղթ է։ Ինքը մեր գենը ամեն օր շուշաթղթում է։ 5000 հոգին, որ հիմա չեմ ուզում դա շահարկել, չեմ սիրում դա շահարկել։ Ոնց կարելի է դա մոռանալ։ Այն տղերքը վաղը մյուս օր թքելու են մեր երեսին, վաղը մյուս օր բոլորդ է գնալու եք այնտեղ, ինչ պիտի պատասխան տաք դրանց։ Մի խոսքով շատ բան կա ասելու, բայց միակ խնդրանքս այդ 4-5 հոգին որ կան, ես համարում եմ, որ նրանք տղային ու ասելիք ունեն, որ տեսակներով ծախվող չեն, խնդրում եմ միացեք իրար։ Գիտեմ, ընդ 9 թեկնածուներ են, արդեն մի 5-6-ը, 4-ը արդեն գիտես ովքեր են, կամ ինչ ա նշանակում, դուք ով եք, որ Գյումրեցուն առանց հարցնելու մերն ու ձերն եք անում, մեր Սարիկը, ձեր Լևոնը, լուրջ, դու Գյումրեցին հարցնել ես, դու մերն ես, թե մերը չես։ Ձերը ո՞րն է, ձերի մեջ ձեր Լևոնը, դու ինձ հարցնել ես, դու ոնց կարաս իմը լինես, ձեր Լևոն, այդ սիրուն, սիմպատիչնի սորոսական Լևոնը, այդ տղեն, ձեր Լևոնը, դու ոնց կարաս մերը լինես։ Դու ոնց կարաս Գյումրեցուն լինես, չնայած Գյումրիում ապրում ես։ Այդ անցած այդ ճանապարհը նայ, մի խոսքով չեմ ուզում ոչ մեկին կպնեմ, բայց եթե ուզում եք միտեղ գնալ, պատրաստ եղեք դրան։ Դուք ձեր տեսակը ծախվող ա, դուք չեք կարա։ Հիմա ովքեր որ միանան ՔՊ-ին, իմ համար դավաճաններ են։ Ու ես գիտեմ արդեն այդ Վերբովկին հենց նենց առաջ այդ 9 հոգին հենց նենց բերաշի որ ձեն փախցնեն։ Գյումրեցի չթողեք, Գյումրեցի չթողնեք, դա իմ խնդրանքն է, լուրջ եմ ասում, այս հնարավորությունը պետք չի մեր ձեռից բաց թողնել։ Վաղը դրա համար էլ եք մղկտալու, փոշմանելու, բոլորս։ Ես կարծում եմ արդեն մի շատ դաժան էջ թերթել ենք մեր կյանքից։ Մենք արդեն կորցրել ենք Արցախը ու սրանց պատճառով։ Եթե ՔՊ-ն ընտրվեց Գյումրիում, մենք թերթելու ենք մեր հաջորդ էջը, մեր մյուս ամենա ոչ պատվավոր էջը, լուրջ եմ ասում։ Խնդրում եմ չթողնեք։ Խնդրում եմ այդ փիշկեն դնելուց առաջ 10 մինչև 10 հաշվեք, ձեզ հարց տվեք, հա թե չէ։ Ձեզնից շատ բան է կախված։ Դուք պետք է դառնաք վաղվա մարզերի համար, ովքեր վաղ մյուս օրը սամիչը տեղափոխվել է մարզեր։ Դուք պետք է լինեք օրինակ, ծառայեք օրինակ։ Ես կուզենամ, որ մեր մյուս հպարտ վաղվա օրը սկսվի Գյումրիից, Գյումրուց։ Ու ես գիտեմ, որ դա լինել է, որտեղ ես ձեզ բոլորիդ հավատում եմ։ Խոսքով տղեկ, ովքեր որ եկել են Գյումրում, տեր կանգնեք։ Տեր կանգնել ու միանալ։ Այս ամբիցիաները թողեք արդեն, դրա ժամանակ անցավ։ Բոլորը մենք որոշեցինք իրար հետ միասին մի բան ուզել, դա լինելու է։ Առանձին առանձին չի լինելու։ Մի անգամ միացեք, դրա հաճույքը կստանաք, լուրջ եմ ասում։ Եթե իհարկե եկել եք, որ Գյումրիին տեր կանգնեք։ Գյումրեցիք, Լեննակ անցեք, սիրում եմ ձեզ բոլորիդ։ Որտեւ այդ հողը ջուրը իմն էլ է։ Հա, մեկ էլ մի բան ասեմ, ԿՊ-ականներին չթողնեք ձեր մոտ նկարվեն։ Որտեւ դրանք նոր նկարվել են, գցեմ, ու այդ նկարի տակ գրեն ես գյումրեցի եմ, ոնց որ Արցախի մասին նկարվան գցեցին, ու Արցախը ծախեցին։ Չթողեք ծախեն Գյումրին։ Գյումրին ձեր համար վաճառքի առարկա չի։ Ու դա չի թողի գյումրեցին։ Սիրում եմ ձեզ, միշտ նոր հանդիպում, մեռնեմ ձեր թասիբին, տեր եղեք, լուրջ եմ ասում, ձեր ձեռքերում ամեն ինչ է։ Մինչ հանդիպում։